Evropa ium gazi deficitit țaner pahin Baltic țovum paitețrel în Rusastan Germania gazatarneri, Hiusisain Hoski ev Hiusisain Hoski II mi cani hovakașarer. Ըստ նախնական վարկածի պայթյունի պատճառը գազի ճնշման կտրուկ անկումն է։ Գազի ահռելի արտահոսքից հետո դադարեցվել է նավարկությունը պայթյունի վայրում։ Ոչ Մոսկվան, ոչ Բրյուսելը չեն բացառում դիվերսիայի վարկածը, ռուսական կողմը ահաբեկչություն, իսկ եվրոպացիները սաբոտաժ են անվանել կատարվածը։ Կարծես թե ինչ-որ ահաբեկչական գործողություն է, հնարավոր է պետական մակարդակով։ Չափազանց վտանգավոր իրավիճակ է, շտապ հետաքննություն պետք է սկսվի։ Էներգետիկ ենթակառուցվածքների ցանկացած միտումնավոր խափանում անընդունելի է։ Մենք պատասխանատվողությունների ենք դիմելու այս սաբոտաժի համար։ ՆԱՏՕ-ն ևս սպառնացել է կոշտակահարված տալ ենթադրյալ դիվերսիայի հեղինակներին, իսկ Մոսկվան ակնարկում է, որ պայթյունի պատասխանատուն կարող է լինել հենց Հյուսիսատլանտյան դաշինքը։ Այն տարածքում, որտեղ տեղի են ունեցել այդ միջադեպերը, հուլիսին ՆԱՏՕ-ն վարժանքներ է անցկացրել խորջրյա տեխնիկայի կիրառմամբ։ Տարածաշրջանում դաշինքը շատ ենթակառուցվածքներ ունի։ Ակնկալում ենք, որ միջազգային հետաքննությունը օբյեկտիվ կլինի։ Վթարի կամ դիվերսիայի պահին նորակառույց Հյուսիսային Հոսք II-ը փակ է եղել, քանի որ ուկրաինական պատերազմի ֆոնին Եվրամիությունը կասեցրել էր գազատարի աշխատանքը, բայց Կրեմլը պնդում է, որ խողովակաշարերում մեծ քանակությամբ գազ է եղել։ Իսկ Հյուսիսային Հոսքը օգոստոսի սկզբից 20%-ով էր գործում տեխնիկական խնդիրների պատճառով։ Գերմանիայի անվտանգության ծառայության կարծիքով գազատարը այնքան լուրջ վնասներ է կրել, որ այլևս ենթակա չէ օգտագործման։ Հիմա միայն Լեհաստանով ու Ուկրաինայով կարող է ռուսական գազ մատակարարվել Եվրոպա, որտեղ գազի գինը գերազանցում է 2000 դոլարը։ Այդ առիթով բողոքի ալիքը չի հանդարտվում Եվրամիության երկրներում։ Հազարավոր գերմանացիներ դուրս են եկել փողոց պահանջելու վերացնել Ռուսաստանի հանդեպ պատժամիջոցները։ Գազի էլեկտրականության համար ինչով վճարենք, բավական է, վերացրեք պատժամիջոցները, դադարեցրեք զենքի մատակարարումները, դադարեցրեք Գերմանիայի ոչնչացումը։ Որոշ թոշակառուներ հիմա գազի լույսի համար վճարում են 2.5 անգամ թանկ, սա ինչ անհետետություն է, պատժամիջոցները ոչ մի լավ բանի չեն բերում։ Մոսկվայի պահանջով ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը վաղը արտահերթ նիստ կանցկացնի գազային ենթադրյալ սաբոտաժի հետևանքները քննարկելու։ Հասմիկ Սերոփյան, Արմենապրեսյան, Հայլուր։